Բարգավաճ Հայաստան կուսակցության ծրագրային դրույթներ։ Մայրաքաղաքում լրջագույն չլուծված խնդիր է մնում բնակֆոնդի մաշվածությունը և վթարային շենքերի բնակիչների ճակատագիրը։ 2014-ից 2018 թվականներին Երևանում առկա են 4-րդ աստիճանի թվով 4-ը, 3-րդ աստիճանի 100-ից ավելի վթարային շենքեր։ Նշենք, որ ցանկացած պահի 3-րդ աստիճանի վթարային շենքերը կարող են դառնալ 4-րդ աստիճանի։ Ուստի, անհապաղ պետք է լուծել այդ շենքերի բնակիչներին նոր բնակարաններով ապահովելու խնդիրը։ Մայրաքաղաքում գրանցված և գործող առևտրային կազմակերպությունների, ձեռնարկությունների շահութահարկի և եկամտային հարկի 10%-ը մասնահանելով Երևանի բյուջե, հնարավոր է սեղմ ժամկետում լուծել նաև վթարային շենքերի խնդիրը։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն, բարեկարգ, հարմարավետ, կանաչ Երևանս։